տեսեք, ես որքանով գիտեմ ձեր ներկայիս աշխատանքի վարձատրության չափը, բավականին էականորեն տարբերվում է այն վարձատրության չափից, որ այսօր նախատեսված է տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի անդամի համար։ Այդ դեպքում ինձ թվում է բավականին օբյեկտիվ հարց է առաջանում, թե այդ հանգամանքը հաշվի առնելով այն ու ամենայնիվ ինչով է պայմանավորված ձեր ցանկությունը այդ պաշտոնում ընտրվելու և աշխատելու, կխնդրեի այս հարցին անդրադառնաք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, նախև առաջ դրական խոսքերի համար կրկին, և երկրորդ պատասխանելով ձեր հարցին նշեմ հետևյալը. Իմ կենսագրության ուսումնասիրության կարելի է փաստել, որ ինձ մոտ միշտ չի, որ առաջներդ եղել է աշխատավարձի չափ, այսինքն փոխատեղումները մասնավոր սեկտորից դեպի պետական համակարգ, պետականից վերադարձ մասնավոր պայմանավորվածություն եղել բացառապես աշխատանքի մեջ հետաքրքրություն գտնելու և ներդրում ունենալու անհրաժեշտությամբ և հեռանկարներով։ Այդ պատասխանը կրկնում նաև ձեր հարցի կապակցությամբ։ Շնորհակալություն։ Արձագանքում եք։ Շնորհակալություն։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալ եմ։ Պարոն Մարկոսյան։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակության համար կարող եք հերթագրվել։ Հերթագրում